ՆԱՏՕ-ի կենտրոնակայանում բարձրացնում են Ֆինլանդիայի դրոշը։ Այդ երկիրը պաշտոնապես դարձավ Հյուսիսատլանտյան Դաշինքի 31-րդ անդամ պետությունը։ Today is an historic day. Այսօր պատմական օր է։ Ֆինլանդիան կդառնա ավելի ապահով երկիր, ՆԱՏՕ-ն ավելի ուժեղ։ Ֆինլանդիան կստանա անվտանգության երկաթյա երաշխիք։ Հոդված 5-ը մեր հավաքական անվտանգության մասին դրույթը, 1-ը բոլորի, բոլորը 1-ի համար։ Այսօրվանից կկիրառվի Ֆինլանդիայի համար։ Սա նշանակում է, որ եթե Ֆինլանդիան հարձակման ենթարկվի, ՆԱՏՕ-ի անդամ բոլոր երկրները կհասնեն օգնության։ Միևնույն ժամանակ Ստոլտենբերգը հստակեցրել է, ՆԱՏՕ-ն ոչ մի զորք չի տեղակայի Ֆինլանդիայում առանց նրա թույլտվության։ Ֆինլանդիան 1340 կիլոմետրանոց սահման ունի Ռուսաստանի հետ, արձագանքել է Կրեմլը։ ՆԱՏՕ-ի ընդլայնումը ոտնձգություն են համարում Ռուսաստանի ազգային շահերի դեմ։ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովին հարցրել են. արդյոք Մոսկվան աշխարհաքաղաքական պարտություն չի համարում Ֆինլանդիայի անդամակցումը ՆԱՏՕ-ին, քանի որ Ուկրաինայի դեմ հատուկ գործողություն սկսելու պատճառներից մեկը Կրեմլը համարում էր Ռուսաստանի սահմաններին ՆԱՏՕ-ի մոտենալու սպառնալիքը։ Պեսկովը պնդել է, սրանք լիովին տարբեր իրավիճակներ են։ Ֆինլանդիան երբեք հակառուսական չի դարձել եւ Ֆինլանդիայի հետ մենք վեճեր չենք ունեցել։ Ամեն դեպքում Ռուսաստանի արտգործնախարարությունը զգուշացնում է, Ֆինլանդիայի անդամակցումը ՆԱՏՕ-ին չի կարող բացասական ազդեցություն ունենալ երկկողմ հարաբերությունների վրա։ Մոսկվան ստիպված կլինի պատասխան քայլեր ձեռնարկել։ Ռուսաստանի սահմանների հետ ՆԱՏՕ-ի անմիջական շփման գիծը մեծացել է ավելի քան 2 անգամ։ Դրա հետևանքով իրավիճակի արմատական փոփոխություն է տեղի ունեցել Հյուսիսային Եվրոպայի տարածաշրջանում, որը նախկինում աշխարհում ամենակայուններից էր։ Հյուսիսատլանտյան դաշինքը հերթական քայլն է արել Ռուսաստանի տարածքին մոտենալու համար։ ՆԱՏՕ-ին անդամակցելու շարժառիթը Ուկրաինայում սկսված պատերազմներ, անցյալ մայիսին Ֆինլանդիան նաև Շվեդիան միասին Հյուսիսատլանտյան դաշինքին անդամակցելու հայտեր ներկայացրին, հրաժարվելով ռազմական երկարամյա չեզոքությունից։ Հայտերի հաստատման համար անհրաժեշտ էր դաշինքի բոլոր անդամների համաձայնությունը, եւ այստեղ քաղաքական առևտուր սկսեց Թուրքիան։ Նախագահ Ռեջեփ Էրդողանը Հելսինկիից եւ Ստոկհոլմից պահանջեց Թուրքիային հանձնել իրենց տարածքում բնակվող իբր ահաբեկիչներին, իրականում քուրդ ակտիվիստներին։ Վերջերս Անկարան հայտարարեց, որ Հելսինկին կատարել է իր պահանջները, իսկ Ստոկհոլմը ոչ։ Բացի այդ, տարվա սկզբին Թուրքիայի եւ Շվեդիայի միջև դիվանագիտական միանգամից 2 սկանդալ եղավ։ Նախ քուրդ ակտիվիստները Ստոկհոլմի քաղաքապետարանի շենքի դիմաց գլխիվար կախել էին Ռեջեփ Էրդողանի հրտվիլակը, հետո էլ Թուրքիայի դեսպանատան մոտ այրել Ղուրանը։ Էրդողանը հիստերիայի մեջ հորդորել էր Շվեդիային մոռանալ ՆԱՏՕ-ին անդամակցելու մասին։ Այսօր ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հայտարարել է, խոսել է Էրդողանի հետ, Շվեդիայի անդամակցության բանակցությունները կվերսկսվեն։ Եվ այս գործընթացներին զուգահեռ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հայտարարել է, Բելարուսին փոխանցել են Իսկանդեր M համակարգ, որը կարող է օգտագործել միջուկային հրթիռներ։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն Այսօր։